Շատ լավ, հարգելի գործընկերներ, նախորդ տարվա երկրորդ կեսից կամ գուցե թե մի քիչ ավելի վաղ, գուցե 2024 թվականից, տենց նամակներ էին գալիս, ազդակներ, սոցիալական ցանցերում նաև որոշ գրառումներ, որ կառավարությունը հարկային տեռոր է սկսել բանի բիզնեսի նկատմամբ, որին մեր արձագանքը եւ կառավարության նիստում էլ այդ առիթով խոսելու, այդ մասին խոսելու առիթ ունեցել եմ, այն էր, որ մենք բնականաբար ոչ միայն տեռոր անելու ցանկություն չունենք, այլև ընդհակառակը տնտեսությունը քաջալերելուն ուղղված միլիարդներ ենք ծախսում, տասնյակ միլիարդներ ենք ծախսում, ծրագրերը չասեմ, սկսած այսօր ընկերություն չկա, որ մեր աջակցությամբ մի հատ մեքենա գնաց չլինի, սարքավորում գնաց չլինի, արտոնյալ վարկ վերցրած չլինի եւ այլն եւ այսպես շարունակ, բայց մյուս կողմից մեր սկզբունքը շատ հստակ է։ Բիզնեսը, բիզնեսից մենք ակնկալում ենք հարկային պարտաճանաչություն եւ ակնկալում ենք, որ իրենք իրենց հարկերը վճարեն, բայց ոչ մի լումա ավել մենք չենք ակնկալում, ոչ, բայց նաև ոչ մի լումա պակաս, ոչ մի լումա ավել, ոչ մի լումա պակաս։ Որից հետո ինչ տեղի ունեցավ, մենք 2024 թվականից, կարծեմ, եթե հիշողությունս չի դավաճանում, ունենք գործարար աշխատաժողովի ֆորմատ, այս խոսակցությունների համատեքստում մենք նախորդ տարեվերջին Ջերմուկում ունեցանք հանդիպում։ Եվ բնականաբար օրակարգի հարցերից մեկը սա էր, եւ ըստ էության այս օրենսդրական փաթեթը այդ Ջերմուկի աշխատաժողովի ընթացքում ձեռք բերված ըմբռնման, եթե չասեմ կոնսենսուսի արդյունք է, որովհետև երբ որ մենք արդեն գործնականում փորձեցինք հասկանալ տպավորությունների պատճառն ինչ է, տեսանք, որ մեր օրենսդրության մեջ կան կարգավորումներ, ՊԵԿ-ը շատ դեպքերում ինքը ինքնաշխատ եղանակով, այսինքն օրենքով եկավ շեմը հատեց, ինքը իր գործողությունը պետք է անի, հակառակ դեպքում պաշտոնյաները կարող են մեղադրվել իրենց գործառույթները չիրականացնելու մեջ։ Այդ քննարկումներին ներկա էր նաև քննչական կոմիտեի նախագահ, եւ մենք ընդհանուր առմամբ եկանք այս կոնսենսուսի կամ ըմբռնման, չնայած ոնց որ թե կոնսենսուս, այսինքն տենց չէր, որ բանավեճով ավարտվեցինք։ Այս ամեն ինչ ինչ որ գրած է, գործնականում բոլոր երեք կետերը, երեք ուղղությունները պայմանավորվեցինք եւ հիմա իրականացնում ենք եւ այսպիսով հարկային տեռորը հայտարարում եմ փակված։ Այսինքն այն պահից հա ոչինչ, կարևորը չեմ հայտարարում բացված, կարևորը հայտարարում եմ փակված։